Կներկայացնեք ինչ ակցիա է այս պահին տեղի ունենում Սահմանադրական դատարանի մոտ։ Սահմանադրական դատարանի մոտ, ինչպես տեսնում եք, արդեն իսկ թվում է պաստառներից պետք է պարզ լինի ինչ ակցիա է տեղի ունենում։ Դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցությունը, դոկ կուսակցության աջակիցներն են, ովքեր որ հավաքվել են եւ իրենց ձայնի համար բողոքի ակցիա են կազմակերպել եւ Սահմանադրական դատարանից պահանջում են, որպեսզի իրենց ձայները չգողանան, ավելի ճիշտ ինչպես դոկ կուսակցությունն է դիմել Սահմանադրական դատարան դիմումով, որպեսզի ընտրությունները անվավեր ճանաչվեն եւ այս մարդիկ ուզում են կանգնեն իրենց քվեին յուրաքանչյուրը, որովհետև բոլորիս համար քաչայտնի է, որ դոկ կուսակցության ձայները առավել քան գողացվել են, հա։ Որքան պետք է լինեին դոկ կուսակցության ձայները ձեր կարծիքով քվեները։ Մեր կարծիքով համենայն դեպս գոնե 10% պետք է լիներ, գոնե 10%, հա, որովհետև 10%-ը մեր շփումներից, հանրության հետ շփումներից մենք այդպիսի զգացողություն ենք ունեցել, որ մեզ հաստատ հանրությունը գոնե 10% պետք է քվեարկել, այնինչ հրապարակված արդյունքները տեսնելով 2% անգամ առաջ չգնաց, հա, դոկ կուսակցությունը, ել չեմ ասում վերահաշվարկի արդյունքով 819 ձայն նորից գողացվեց դոկ կուսակցությունից։ Ինչ է կարծում, ինչ որոշում կկայացնի Սահմանադրական դատարանը, հնարավոր է նոր ընտրություններ լինեն։ Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց ցանկությունս այդպիսին է, բայց կանխատեսումս այդպիսին չէ, որովհետև ցանկությունը մի այլ բան է, կանխատեսումը այլ բան, որովհետև բոլորիս համար էլ քաչայտնի են, թե ովքեր են այսօրվա դատավորները Սահմանադրական դատարանում, նույնիսկ կարող ենք փաստել են հանգամանքը, որ Սեդա Սաֆարյանին նույնիսկ չհեռացրեցին իրենց շարքերից, հա, կողմնակալության մասով, բայց երկու դատավորի հեռացրեցին, սա արդեն խոսում է մի բանի մասին, որ Սահմանադրական դատարանը չի լինելու այս գործի հանդեպ, ունենալու է ավելի ճիշտ կողմնակալ վերաբերմունք։ Ես ավելի շատ ակնկալում եմ օրենքից, որպեսզի օրենքը այնքան ուժեղ լինի, որ կարողանա Սահմանադրական դատարանի ֆիզիկական անձիկ, այսինքն դատավորները չկարողանան շրջանցել այդ օրենքը եւ ամեն դեպքում օրենքը փորձի նրանց ճնշել, ասեմ ձեզ, հենց մեր դոկ կուսակցության գաղափարախոսության մեջ էլ հենց դրված էր օրենքի դիկտատուրան, այդ օրենքի դիկտատուրան կարծում եմ ամսի 4-ին մենք կտեսնենք եւ վստահաբար կարծում եմ գոնե այդ օրենքով մենք կունենանք այն ամենը, ինչ որ սպասում ենք։